Ներկայացում ենք հուլիսի 22-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Պաշտպանության նախարարությունում ներկայ է գտնվել ռազմաուսումնական հաստատությունների 2018-2019 ուսումնական տարվա շրջանավարտների ավարտական միջոցառմանը։ Վարչապետը շնորհավորել է բոլոր շրջանավարտներին ուսումնական հաստատություններն ավարտելու, սպայական կոչում ստանալու կապակցությամբ և մի խումբ շրջանավարտների անձամբ հանձնել ավարտական հաստատխտերը։ Դիմելով ներկաներին Նիկոլ Փաշինյանը մասնավորապես նշել է. Այսօր մեր աչքի առաջնի տեսարանը, որը խորհրդանշում է այն սերնդափոխությունը, որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի զինված ուժերում։ Նրա խոսքով Հայաստանի Հանրապետությունում կանայք ունեն հսկայական ներուժ, կանայք մեր բնակչության մեծամասնությունն են, և մենք պարտավոր ենք ստեղծել բոլոր հնարավորությունները, որպեսզի նրանք կարողանան արդյունավետ և արժանապատիվ ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը, զինված ուժերում, պետական ծառայության, տնտեսության մեջ և ամենուր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը կադրեր է հրապարակել Խորենացու փողոցում բնակելի տանը բռնկված հրդեհից հետո։ Ինչպես նշվում է տեսանյութում, հրդեհի հետևանքով այրվել է ամբողջությամբ տանիքը, խոհանոցը և տան պահեստային հատվածը։ Հիշեցնենք, հուլիսի 22-ին ժամը 11:09-ին 911 ծառայության նահազանգ է ստացվել, որ Երևան քաղաքի Խորենացու փողոցի 47 կոտորակ 1 հասցեի մոտակայքում այրվում է 1 հարկանի բնակելի տուն։ Դեպքի վայրը մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության հրշեջ փրկարարական ջոկատից 3 մարտական հաշվարկ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը միջոցներ է ձեռնարկել Ելփին գյուղն Ադրբեջանի կողմից գնդակոծելու կապակցությամբ։ Այդ մասին հուլիսի 22-ին լրագրողների հետ զրույցում ասաց Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Ավելի վաղ հայտնի է դարձել, որ հուլիսի 17-ի գիշերն Ադրբեջանի զինված ուժերը Նախիջևանի տարածքից գնդակոծել են Վայոց ձորի Ելփին գյուղը։ Կրակոցը եղել է ոչ նպատակային, այսինքն ոչ թիրախավորող։ Ամեն դեպքում մենք միջոցներ ենք ձեռնարկել, նաև կապ է հաստատվել հարևանի հետ, որպեսզի նման դեպքերը չկրկնվեն, ասաց նա։ Նախարարը տեղեկություն է ներկայացրել նաև սահմանագծում իրավիճակի մասին։ Սահմանի որոշ մասերում կա վերահսկելի լարվածություն, բայց անհանգստանալու խնդիր չունենք, զուտ ինժեներական աշխատանքներ են կատարվում, ասաց Տոնոյանը։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը պատմել է երկու միջազգային օլիմպիադաներում հայ դպրոցականների նվաճումների մասին։ Ինչպես հայտնում են նախարարության մամուլի ծառայությունը, Մեծ Բրիտանիայի Բաթ քաղաքում հուլիսի 15-ից 22-ն անցկացված մաթեմատիկայի 60-րդ հոբելյանական միջազգային օլիմպիադայում, որին մասնակցում էր 70 երկրի 285 աշակերտ, հայ դպրոցականները նվաճել են երկու արծաթե, 1 բրոնզե մեդալ, ինչպես նաև արժանացել երկու գովասանագրի։ Հունգարիայի Եթ քաղաքում հուլիսի 14-ից 21-ն անցկացված կենսաբանության 30-րդ հոբելյանական միջազգային օլիմպիադային, որին մասնակցում էր 72 երկրի 285 աշակերտ, մեր թիմը նվաճել է 1 բրոնզե մեդալ և 1 գովասանագիր։ Առջևում քիմիայի 51-րդ, աստղագիտության և աստղաֆիզիկայի 13-րդ և ինֆորմատիկայի 26-րդ օլիմպիադաներն են։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը երկուշաբթի խոսելով սպառազինությունների գնումների մասին հայտնեց սպասվող ռազմական անակնկալների մասին։ Չեմ կարող հիմա խոսել մանրամասների մասին, բայց կլինեն այսպես կոչված ռազմական անակնկալներ, երկուշաբթի ասաց նա պատասխանելով լրագրողների հարցերին։ Նա նաև հայտնեց, որ Ռուսաստանից կործանիչներ գնելու պայմանագրային սպասվող պարտավորությունները կիրականացվեն ընթացիկ տարվա վերջին, հաջորդ տարվա սկզբին։